Կանադայի մայրաքաղաք Թորոնտոյում Թուրքիայի դեսպանատան առջև ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ամենամյա արարողությունը այս տարի հանդիպել է 50 թուրքերի հակընդդեմ ակցիային, որոնք ժխտում էին ցեղասպանության փաստը։ Թուրքերի խումբը սկսել է երգել եւ վանկարկել հայերի դիմաց։ Թուրքերը փորձել են Բախում սադրել հայերի հետ, որ զախողեն ամենամյա ակցիան։ Հայերի հասցեին վիրավորանքներ են հնչել։ Հայ ցուցարարները որոշել են արհամարել թուրքերի վանկարկումները եւ իրենց ուշադրությունը կենտրոնացրել են Թուրքիայի դեսպանատան վրա։ Ներկա ոստիկաններին հարցրել են, արդյոք թուրքերը ակցիայի թույլ տվություն ունեն, ի պատասխան նշվել է, որ թուրքական խումբը այգում խորոված անելու հայտեր ներկայացրել։ Դրանից հետո Թուրքիայի դեսպանը թուրք սադրիչներին հրավիրել է դեսպանատուն։ Գյումրիի ոստիկանությունը ձերբակալել է Հարություն Խաչատրյանի նույն ինքը Քավոր Հարութի անչափահաս որդուն 1995 թվականին ծնված Գևորգ Խաչատրյանին ապօրինի զենք պահելու կասկածանքով։ Խաչատրյանը տան մոտ կրակոցներ լսելով ավտոմատը ձեռքին դուրս է եկել, սակայն առայժմ պարզ չէ, արդյոք նա ևս կրակել է թե ոչ։ Նա հանձնել է նաև ավտոմատը, որը նրա ձեռքին եղել է ապրիլի 23-ին Գյումրիում տեղի ունեցած կրակոցների ժամանակ։ Այս գործով ձերբակալված է նաև Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի եղբորորդին Վահե Ղուկասյանը, իսկ Քավոր Հարութը դեռ ծանր վիճակում հիվանդանոցում է։ Այսօր Գյումրի այցելել նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, ով նշել է, թե որոշ պատգամավորներ զանգում են միջնորդում ձերբակալվածների և կասկածվող անձանց համար։ «Դուք պատգամավոր եք, թե գողական», ասել է Գասպարյանը։ Այսօր ապրիլի 25-ին ավտովթար է տեղի ունեցել Լոռո մարզում։ Ժամը 17-ի սահմաններում Սպիտակ Վանաձոր ավտոճանապարհի 3-րդ կիլոմետր հատվածում բախվել են Վանաձոր քաղաքի բնակիչներ Ռոբերտ Շահնազարյանի վարած Volkswagen Magnishi և Մանվել Մարիկյանի վարած Երազ Magnishi ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով Երազը կողաշրջվել էր, իսկ 3 հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն։ Փաստի արդիվ հետաքնչի կողմից նյութեր են պատրաստվում։ Ոստիկանությունը պարզում է հիվանդանոց տեղափոխված վիրավոր անձանց ինքնությունը։ Իլինոյսի մարդասպանը սպանվել է հրաձգության ժամանակ, դիտենք տեսանյութը։ ԱՄՆ Իլինոյս նահանգում հրաձգություն իրականացնելու մեջ կասկածվողը մահացել է տեղի հիվանդանոցում։ Տղամարդը մահացու վերքեր է ստացել, երբ փորձել է թաքնվել ոստիկանությունից։ Հիշեցնենք, որ Մանչեսթեր քաղաքում հանցագործը սպանել էր 5 հոգու, այդ թվում 2 երեխաների։ Բացի այդ, ծանր վիճակում է 6-ամյա մի աղջիկ։ Տեղի ոստիկանության տվյալներով մահացել են 65-ամյա Ջուան Սինքլերը, նրա թոռնուհի Բրիտնի Լուարկը, ընկերը Ռոյ Ռալստոնը, ինչպես նաև նրանց մանկահասակ երեխաները Նոլանը և Բրենտլին։ Նրանց մյուս դուստրը 6-ամյա Քյասդին ծայրահեղ վիճակում գտնվում է հիվանդանոցում։ Ոստիկանության տեղեկություններով 43-ամյա կասկածյալ Ռիկ Օդել Սմիթը անձամբ տարել է երեխային հարևանների մոտ, խնդրելով շտաբօգնություն կանչել, որից հետո հեռացել է հանցագործության վայրից։ Հարևանները ոստիկանություն են կանչել։ Մի քանի ժամ անց Սմիթը ձերբակալվել է ոստիկանների հետ կարճատև փոխհրաձգությունից հետո, այնուհետև ստացված վնասվածքներից մահացել է հոսպիտալում։ Ըստ տվյալների, Սմիթը սպանված Ջուան Սինքլերի դստեր նախկին ընկերն է եղել, ով հանցագործության պահին տանը չի եղել։ Մանչեսթրի քաղաքապետ Ռանալդ Դրեյքը հաստատել է տարածված տեղեկությունները, որ Ռիկ Սմիթը իր ազգականն է։ Դրեյքի խոսքով վերջին 2 տարի նա չէր շփվում մարդասպանի հետ։ Փարիզում ձերբակալվել են 7 վրացիներ, որոնք կասկածվում են Իլ-դե-Ֆրանս թաղամասում 44 գողության կատարման համար։ Ձերբակալվածները 23-ից 40 տարեկան անձինք են։ Ըստ հետաքննության տվյալների, նրանք 2012 թվականի մարտից տարբեր տներից գողացել են մոտ 170 000 եվրո արժեղությամբ իրեր։ Նրանց բնակարանները խուզարկելու ընթացքում հայտնաբերվել է ոչ միայն գողացված իրերի մի մասը, այլև այլ փաստեր, պտուտակահաններ, հերադիտակ, ոսկու կշերք և այլ գործիքներ։ Ֆրանսիական ոստիկանությունը նրանց կասկածում է նաև վրացական մաֆիայի հետ կապեր ունենալու համար։ Ձերբակալությունների մի մասը իրականացվել է 2 շաբթի, որոնք մոտ 2 ամիս տևած հետաքննության արդյունքն են։ Իշխանությունների տվյալներով տարեսկզբից ի վեր գողությունների թիվը սկսել է աճել, հունվարին այն աճել է 15%, իսկ փետրվարին 10%։ Ընդ որում հանցագործները հաճախ են արևելյան Եվրոպայի ներգաղթյալներ լինում։ Մեծ Բրիտանիա իշխանությունները հետաքննում են երկրի հիվանդանոցներում ավելի քան 3000 հիվանդների մահվան պատճառները։ Ռոյթերսի տվյալներով այդ հիվանդների մահվան հանգամանքները մանրազնին կուսումնասիրվեն, քանի որ
տարվա արդյունքներով մի շարք հիվանդանոցներում մահացության մակարդակը զգալիորեն գերազանցել է կանխատեսումները։ Երկրի 14 հիվանդանոցներում գրանցվել է ավելի քան 3000 անսպասելի մահ։ Մասնավորապես Blackpool Teaching Hospital հիվանդանոցում հիվանդների մահվան թիվը 410 դեպքով, իսկ Tyneside հիվանդանոցում 210 դեպքով գերազանցել է սպասվող մակարդակը։ Հետաքննությունը հանձնարարված է թագավորական քննիչ Robert Francis-ին։ Գրոհայինները պայթեցրել են Հալեպի միջնադարյան Օմայան մսկիթի մինարեթը։ Դիտենք տեսանյութը։ Արմատական իսլամիստական Ջեբհատ ալ-Նոսրա հաղթանակի ճակատ խմբավորման գրոհայինները պայթեցրել են Հալեպի միջնադարյան Օմայան մսկիթի մինարեթը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցուցակում ներառված պատմական հուշարձանին զգալի վնաս է հասցվել։ Մինարեթից բացի իսլամիստները պայթեցրել են նաև մսկիթի հարավային դարպասը։ 8-րդ դարում կառուցված եւ 13-րդ դարում վերակառուցված մսկիթը անցած տարվա աշնանից մի քանի անգամ Սիրիայի հակամարտող ուժերի ձեռքից ձեռքն է անցել, դառնալով զինված ընդդիմության խմբավորումների եւ կառավարական ուժերի կատաղի ընդհարումների թաթերաբեմ։ Այս տարվա փետրվարին գրոհայինները պայթեցրել էին մսկիթի հարավային պատը։ Իրենց հերթին ապստամների ներկայացուցիչները մինարեթի պայթեցման մեջ մեղադրում են սիրիացի զինծառայողներին, նրանց վարկածով զինվորները կրակ են բացել տանկից։ Դամասկոսի հարավային արվարձան Ջարամանան չորեքշաբթի ենթարկվել է ականանետային հարձակման։ Տարբեր տվյալներով զոհվել է 7-ից 13 մարդ, դուժել 20-ը։ Արկերից մեկը պայթել է քաղաքապետարանի շենքի մոտ, երկրորդը դպրոցի կողքին։ Մայրաքաղաքի Բարամկա թաղամասում մեքենայի տակ ամրացված պայթուցիկ սարք է գործարկվել։ Նախորդ շաբաթվա ընթացքում ԱՄՆ-ում նավթի պաշարները ավելացել են 947,000 բարելով և ընդհանուր առմամբ կազմել 388,590,000 բարել։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը, վկայ կոչելով ԱՄՆ էներգետիկայի նախարարության տվյալները։ ԱՄՆ-ում նավթի ներշկրում ավելացել է 131,000 բարելով, որական հասնելով մինչև 7.52 միլիոն բարելի։ Նախորդ շաբաթ սակայն նկատվել է բենզինի պաշարների կտրուկ անկում։ Ցուցանիշը կրճատվել է 3,928,000 բարելով և կազմել 217,802 միլիոն բարել։ Իսկ դիստիլյատ վառելիքի պաշարները աճել են 97,000 բարելով և կազմել 115,278 բարել։ Apple ընկերության շահույթը 2013 թվականի առաջին երամսյակի վերջին տվյալներով ընկել է շուրջ 18%-ով, հասնելով 9.55 միլիարդ դոլարի 2012-ի նույն ժամանակահատվածի համեմատ։ Նման բան առաջին անգամ է գրանցվում վերջին 10 տարիների ընթացքում։ Այդուհանդերձ զեկույցից պարզ է դառնում, որ ընկերության ընդհանուր եկամուտը ավելացել է 11%-ով և կազմել 43.6 միլիարդ դոլար։ Երամսյակային չափաբաժնի չափը աճել է 15%-ով, մեկ բաժնետոմսի գինը աճել է 3.05 դոլարով։ Ընդհանուր առմամբ 2013 թվականի առաջին երամսյակում ընկերությունը իրացրել է 37.4 միլիոն սմարթֆոն և 19.5 միլիոն պլանշետ։ Նախորդ տարվա սեպտեմբերին Apple-ի բաժնետոմսերի արժեքը Nasdaq բորսայում կազմել է ռեկորդային 700 դոլար, բայց այդ ժամանակից ի վեր նկատվում է բաժնետոմսերի արժեքի կտրուկ անկում, որը շարունակվում է մինչ օրս։ Ապրիլի 23-ին բորսայի փակվելու պահին մեկ բաժնետոմսի արժեքը եղել է 406 դոլար։ People-ը ընտրել է տարվա ամենագեղեցիկ կնոջը, դիտենք մանրամասները։ Հանրահայտ People ամսագիրը դերասանուհի Gwyneth Paltrow-ին ճանաչել է 2013 թվականի ամենագեղեցիկ կին։ Գեղեցկությանը նվիրված պարբերականի հատուկ հրատարակչությունը ԱՄՆ-ում վաճառքի կհանվի ապրիլի 26-ին։ Ամենագեղեցիկ կանանց ամբողջական ցուցակը պարբերականի կայքում դեռ չի հրապարակվել, սակայն այն մասամբ հասանելի է։ Ամսագրին տրված հարցազրույցում 40-ամյա Փալթրոն հայտարարել է, որ առօրյա կյանքում նախընտրում է կրել ջինսեր և շապիկներ և ոչ թե զգեստներ կամ կոստյումներ, ինչպես հայտնվում է տարբեր միջոցառումներում։ Բացի այդ, դերասանուհին պատմել է, որ գրեթե չի օգտագործում դեկորատիվ կոսմետիկա։ Թարմ տեսքը պահպանելուն և ավելի երիտասարդ երևալուն նրան օգնում են հատուկ ֆիզիկական վարժությունները։ Փալթրոյից բացի ամսագիրը առանձնացրել է այլ աստղերի, որպես կանոն նրանց անունները նշվում են ոչ թե հիթ շքերթի տեսքով, այլ կամայական ավանդաբար նշվում է միայն առաջին տեղի մասնակցի անունը։
2013 թվականի ցուցակում հայտնվել են Քվենթին Թարանտինոյի Ջանգոն ազատագրված է ֆիլմի աստղ, Քերի Վաշինգտոնը, Օսկարի դափնեկիրներ Ջենիֆեր Լորենսը, երգչուհի Փինկը։ Հուշագրավ է, որ ցուցակում է հայտնվել նաև 75-ամյա դերասանուհի Ջեյն Ֆոնդան, 2012 թվականին People-ի տարվա ամենագեղեցիկ կիներ ճանաչվել Բիանսեն։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել հուշագրավ հրապարակումները։ The Huffington Post-ը գրում է, թե ամերիկացի գիտնականները պարզել են, որ միջին հաշվարկներով կանանց ձեռքերի ափերին 1-5 անգամ ավելի մանրէներ կան, քան տղամարդկանց։ Նրանց կարծիքով դա պայմանավորված է նրանով, որ տղամարդկանց մաշկի թթվայնությունը ցածր է, մինչդեռ կանայք հաճախ են օգտագործում մաշկը խնամող կոսմետիկ միջոցներ, ինչն էլ ձեռքերը ավելի շատ է քրտնացնում և յուղոտում։ Ըստ մասնագետների ուշագրավ է, որ նույնիսկ օճառով լվացվելը չի ազդում մանրէների քանակի վրա։ Մարդու ձեռքի ափում ապրում է 150 տարբեր տեսակի միկրոօրգանիզմեր, որից միայն 17% հանդիպում երկու ձեռքերում էլ։ Լա Փարիզյանի փոխանցմամբ Թավց համասանի անասնաբուժական դպրոցի մասնագետներն հայտնաբերել են, որ տերերի ծխելը կարող է վնասել իրենց ընտանի կենդանիների առողջությանը։ Հետազոտությունը ցույց է տվել, որ ծխախոտի ծխի ազդեցությունից կատուների մոտ կարող է առաջանալ բերանի քաղցկեղ և լիմֆոմա, երկար դունչ ունեցող շների մոտ քթի քաղցկեղ, իսկ փոքրիկ դնչով շների մոտ թոքերի քաղցկեղ։ Թոքերի հետ կապված խնդիրներ կարող են առաջանալ նաև թռչունների մոտ։ Գիտնականները նշում են, որ կենդանու կյանքի համար վտանգ է ներկայացնում 5 տարի ծխախոտի ծուխը անընդմեն շնչելը, ինչը կարող է հանգեցնել մահացու ելքի։ Մարկան հայտնում է, թե Մեքսիկայում բնակվող երիտասարդները իրենց համարում են աշխարհի ամենաերջանիկ մարդիկ։ Այս մասին վկայում են Viacom ընկերության հրապարակած հարցման արդյունքները։ Հարցումը անցկացվել է 24-ից 30 տարեկան անձան շրջանում 5 մայրցամաքների երկրներում։ Ընդհանուր առմամբ հարցմանը մասնակցել է 15,000 մարդ։ Ուսումնասիրության տվյալներով Մեքսիկայի երիտասարդների 93%-ը իրեն երջանիկ է համարում։ Երկրորդ հորիզոնականում է Արգենտինան 87%, իսկ երրորդում Բրազիլիան 84%։ Երիտասարդ մեքսիկացիների համար երջանկությունը ամուր ընտանեկան կապերի, լավատեսության, ծաղկման, կյանքում հետագա հաջողության մեջ է։ Նախորդին գիշերը Սան Ֆրանցիսկոյի մոտ գտնվող West Linda Mayer ծոցում գրանցվել է հազվագյուտ երևույթ։ Ալիքները լուսավորել են զարմանահրաշ փիրոզագույն փայլով։ Ամերիկացի լուսանկարիչ Չարլզ Լուենը The Daily Mail-ի հետ իր տպավորություններով կիսվելիս ասել է, որ դեղնավուն երկինքը և կապույտ ալիքները իրենց այլ մոլորակների պատկերներ են հիշեցրել։ Գույները անհավանական հակադիր էին։ Առեղծվածային այլմոլորակային փայլը տեղի բնակիչները համեմատել են Կարլ Սեյգնի «Contact Fantastic» վեպի համանուն ֆիլմի կադրերի հետ։ Լուսարձակումը մարդու առողջության համար վտանգավոր չէ։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։